Գարդանը զուշացրել են, թանգացումների մասին, դրա մասին խոսեցին հուլիսի վերջին, և որ բաց այդ երաշտին Հայաստանի Հանրապետությունը, և 4 նախարարություն, որոնք որ պետք է զբաղվեին դրանով, ու առաջին իրանք դրա մասին խոսեին, դա տարածքային կառավարումներ, դա ուրեմն արտարտարտ իրավիճակների նախարարությունն էր, ինչի՞ չէ էկոլոգիայի նախարարությունը, որ հրդեհներ էր հանցնում, և ուրեմն գյուղատնտեսության նախարարությունը, որ վերբերքի ինչքան վնասատու էր, ոչ մեկը դրա մասին չէր խոսում, համառորեն չէր խոսում. Իսկ միջազգային նորմերը բոլորս էլ գիտեք, որ 20-25 օր, եթե տեղում մեր չկա, դա կարգապետությունը հայտարարում է երաշտը։ Այդ ձեզ պարադոքս, եթե նախկին նախարարները, Վլադիմիր Մովսեսյանը, ինչի՞ չէ Գևորգյան Զավիկը, հա, այդ առիթից օգտվելով հսկայական օգտություններ բերեցին Հայաստան, այսօր մեր նախարարությունը ոչինչ չարեց յուղացին օգտելու համար։ Թեկոս անաստակերի հարցը, արդյունքը ինչ ունենք, որ գլխաքանականը գնալով պակասել է, բնականաբար միստ էլ թանգարանում, բնականաբար տատամթերք է թանգարանում, և այսօր դա տեսնում ենք, և պանին դա թանգացել, կամաց-կամացել, տատամթերք է դարձնում Եթե չկա անաստակեր, թանգա, տեսեք մի հատ խոտը անցել տարի 400 դրամ էր, այս տարի 2000 դրամ է, 4-5 անգամ տարբերություն է տալիս, բնականաբար ինքն արժեքը անաստակերից էլ է գալիս, չէ՞, մսի ինքն արժեքը, դե ուրեմն պետք է թանգանար, բայց ի՞նչ պետք աներ, բերքը պակաս եղել, գարու ծորենի բերքը պակաս եղել, թող ճիշտ ասեն, հատիկային կուլտուրաների բերքը պակաս եղել, երեք Վարդենիսի տարածաշրջանում էին, վերեցին ուրեմն այդ ոսպ, եսի տարբեր կուլտուրաներ տվեցին գյուղացում, և մնացել է պահեստերում, չի վաճառվում, պետական ծրագրերն են անում, ախր հարցրեք ինչի եք անում այդ ծրագիրը, գյուղացում պետք է թե պետք չէ, այս վերջերից մի հարց էին քննարկում, ուրեմն էլի գյուղնախարարությունը ուզում է գնա ծորենների գյուղացում բաժանեն, դե անցանք չէ, քանի անգամ կարելի է նույնիսկ անել, նախին կառավարության ղեկավարին հարցեր տալի, վերբերան ոնց արել եմ, ասում է 1000 տոննայից 500 տոննա ծրել է, 500 տոննա չի ծրել սերմացում, է 500 տոննա լավ սերմ է եղել, 500 տոննան է պարենային ծորեն է եղել, սերմ չի եղել, խապեցին տվեցին գյուղացում, հետո 205 տանիք դատում էին, նույն գյուղնախարարությունը, գյուղացումը պարտքերա կուտակում, որի համար հակառակ այդ չինովնիկը պետք է դատվեր, որը որ դեր կրել է, որտեղ գրպանը գումար է լցրել, կարող կապացուկ է, գյուղաց է ավանդակ հակակարգտային է, 15 տարի բոլորից դերկա է, չէ ինչ են պայքարել, 15 տարի ասել վայն եր չի աշխատում էդ հակակարգտային, չէ ֆինանսավորում էին, քանի միլիարդ են ծախսել, որ այսօր այդ միլիարդները կարելի դնել գյուղատնտեսությունը ոտքի անել, հիմա պարկասը սրտիրային են բերել, որից կարծես թե մենք գող ենք, որտեղ սա փորձված հա 80-ականների ներենք փորձեք, իհարկե սարքերը կարծես թե ավելի լավն են, դե էֆեկտիվությունը գերեվա, իրենք հայտարարում են 80, մենք գիտենք 60-ից 70-ը, ինչևից է, բայց որ կլինի ու էֆեկտիվություն, կլինի, հրդիրային համակարգը կտա իր էֆեկտիվությունը, 100% այն միայն ցանցային համակարգը ասել, ավիացիան էլ 100% չի, այդ ցանցային համակարգը կներդնեն, գյուղացին հանգիստ գիշերը կքնի, բնականաբար ստեղից բխելով և ապահովագրական գործակալության աշխատանքը, որ առանց որևէ գումար ծախսելու, այս գործակալությունները իրենք կմտնեն գյուղ, այսօր կենտրոնական բանը